Այս անապատի փոխարեն դեռ երեք այսպիսի այգի էր։ Սամվել Մկրտչյանը այն 1991-ից էր մշակում։ Ասում են, ոչ ոք այս տարածքը չէր ուզում, մարդր է, ջուրը չի հասնում։ Ինքը սեփական ուժերով առու է սարքել, ջուրը մերել հասցրել հողին, այգի դարձրել։ Երկիրը քանդվեց սովետական միությունը, սա կոլտնտեսության հողեր են, այս ամբողջ ընկավիթը։ Այն ժամանակվա իշխանությունները, որ հողը չմնա անտեր, բռնին հողերը բաժանեցին կոլտնտեսության ժողովրդին։ 4000 մետր էլ ինձ հասավ, մեր ընտանիքին հասավ։ Ընդամենը 10 օր առաջ է Սամվել Մկրտչյանը իմացել, որ այն տարածքը, որը ինքը 28 տարի վարձակալել ու մշակել է, մասնավոր սեփականություն է, բայց ոչ իրենը։ 2010-ին աճուրդով վաճառվել է, բայց տերը մինչև օրս չեր երևացել, ինքն էլ աճուրդի մասին ոչինչ չի իմացել։ Դիմում էի, որ վարձակալությունն ավելացնեն, ինձ մերժում էին ուղղակի, չէին ավելացնում ու վերջ։ Չէին կարա մի օր ասեին, գիտես ինչ, այսքան որ անում ես, էդի վերջի վերջո քոնը չի, վաճառել ենք արդեն, ինչու կասեին, ինչեին ասի։ Միայն երեք են եկել ու այգին հողին համասարեցրել, այս պատկերը ստանալու համար 3 ժամ են աշխատել։ Ծառը, բերքի վրա դրին ավերեցին, ամբողջ մրգատու ծառերը, բայց ծիրան, ինչ ասես կա, ավերեցին հեսա, դրին տրակտոր, երկու հատ տրակտոր էր աշխատում։ Ես փորձում էինս կցել տրակտորի տակ, թույլ չտան, ոստիկաններն ինձ գետին էին տապալում, չէին թողում, որ իրար գայի գետնից։ Վերջը խնդրի ասի, գոնե թողեք ես գնամ, չտենա, աշկս չտենա, թե չէ ես տեղ կմեռնեմ։ Արդեն 10 տարի այստեղ կանգնած կառույցներ են մոչնչացրել։ Սամվել Մկրտչյանին անգամ չեն զգուշացրել, որ իրեն է հանի։ Համազգես սա։ Արցախյան ազատամարտի մասնակից է Սամվել Մկրտչյանը, այգին հատուկ նպատակով էր տնկում, ուզում էր ի հիշատակ իր զոհված ընկերներին զբոսայգի սարքել, բայց շաբաթը ուրբաթից շուտ եկավ։ Վարչապետ, քաղաքապետ, բոլորին էլ դիմել եմ, որ փրկեք այգին, վերջիվերջո ես նպատակով է արել, ես ամեն ծառ իմ զոհված ընկերոջ խորհրդանիշն է, ես իրանց անունով է արել, ամեն արդեն պետք է համարակալեի, բիրկեք ստեղից կախեի ես ծառերը, ես այդ նպատակով է արել, այդ նպատակն է ինձ ուշ տալի, դրա համար ինձ որ գումար առաջարկեն, ասի չեմ ուզում ձեր գումարը, սա նպատակով է արել, սա զբոսայգի պիտի լինի։ Ասում եք, հանդում են, որովհետև այստեղով հյուսիս հարավ ավտոճանապարհն է անցնելու, այգու տարածքի հետ կապված այլ նպատակներ ունեն։ Այ իրանց մեղքը լրիվ, այ որ ես վիճակում են, այս ճանապարհն է, որովհետև եկան, այս ճանապարհը փող պիտի բերի իրանց, չգիտես ինչ կառույցներ պիտի անեն, փող աշխատեն, իրանց հո ծառ բնություն պետք չի։ Ավելի քան 300 ծառից այս մի քանի շիվերն են մնացել։ Սամվել Մկրտչյանը վստահ է, դրանք էլ կվերացնեն, ունիշ տեղ տեղափոխելու համար արդեն ուշ է։ Անահիտ Հովանեսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։